Վահան Հովհաննիսյանին հրաժեշտ տվողների հոսքը չէր դադարում ժամեր շարունակ։ Հունվարի 2-ին նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու մականավոր կուսակցական, պետական ու քաղաքական գործչին գալիս էին հրաժեշտ տալու պաշտոնյաներ ու ընկերներ, կուսակիցներ ու մշակութային գործիչներ, պարզապես քաղաքացիներ, որոնք վստահում ու հավատում էին նրան։ Շուրջ 15-16 տարի առիթ եմ ունեցել աշխատել, ուղղակի աշխատել նրա հետ։ Ինքը հզոր մտավորական էր, ոչ միայն քաղաքական գործիչ էր, հասարակական գործիչ էր, շատ տաղանդավոր մանկավարժ էր, գիտնական էր, նրա հետ ազոտությունները բավականին մեծ դեր են խաղացել մեր հնագիտության մեջ, շատ լավ ընկեր էր, ճանապարհի լավ ընկեր էր, հատկապես սուր, հզոր, կարող միտք ուներ։ Հրաժեշտի արարողությանը նաև ներկա էր Հանրապետության նախագահը, ազգային ժողովի նախագահը, վարչապետն ու կառավարության ամբողջ կազմը, նաև պատգամավորներ, պետական այլ պաշտոնյաներ նաև Լեռնային Ղարաբաղից։ Շատ դժվար է լինելու առանց Վահանի դաշնակցության համար, շատ դժվար է լինելու մի տեսակ բաց է լինելու քաղաքական կյանքը Հայաստանի Հանրապետության, արդեն իսկ բաց էր, երբ Վահանը այլևս Հայաստանի Հանրապետությունում չէր և մեկնել էր Նորպես դեսպան Գերմանիայի դաշնություն, դա աստված այն դասերը, որ տվել է Վահանը մեզ երիտասարդներին, հետագայում այն կիրառելին մեր կյանքում։ Վահան Հովհաննիսյանի թողած բացը երկրի քաղաքական ու հասարակական կյանքում երկար է մնալու, վստահեցնում են այն մարդիկ, որոնք աշխատել են նրա հետ։ Շատ հումորով անձնավորություն, շատ լավ ընկեր, շատ լավ ընկեր միջավայրում բոլորի հետ, նորմալ հարաբերություններ ձևավորող շատ ուղղամիտ անձնավորության։ Շատ եմ ափսոսում, որ մենք կորցրինք նրան վաղաժամ նրա ներկայությունը մեր քաղաքական դաշտում մի նոր, ոնց որ ասած, բույր էր ստեղծում, մի նոր վիճակ էր ստեղծում, շատ ափսոս։ Նույնիսկ կյանքի վերջին օրերին Վահան Հովհաննիսյանին հետաքրքրում էր երկրում տեղի ունեցող իրադարձությունները։ Պատմաբան Աշոտ Մելքոնյանն այսօրվա նման է հիշում վերջին հեռախոսազրույցը ցեղասպանության 100-ամյակի մասին։ Հառացիորեն մեկ ամիս առաջ հեռաձայնեց և այդ վիճակում հարցնում էր, թե ինչ եղավ ցեղասպանության խնդիրները, որտեղ մի գերմանացի պրոֆեսոր կար, որին ուղարկեց Հայաստան, ասեց շատ պիտանի մեկն է և ուշադրություն դարձրեք, և պրոֆեսոր Էդիկ Մինասյանի հետ այդ մարդուն շրջեցինք Հայաստանով, տեղանք տարբեր դեղերում, հետո նորից զանգեց, շնորհակալություն հայտնեց։ Ասում ենք, պարոն Հովհաննիսյան, ինչպես եք, պատասխանում էր, դեռ պայքարում եմ։ Եվ ուղղակի կարելի է զարմանալ, թե մարդ այդ վիճակում որքան նվիրում ուներ մեր ժողովրդին, մեր հող հայրենիին։ Մանկության ու պատանեկության ընկեր Արմեն Քոլոյանը Վահան Հովհաննիսյանի մահվանից առաջ նրա հետ էր, ասում է, գիտեր, որ հեռանում է կյանքից ու ցավում էր, որ չի հասցնում կարևոր գործերն ավարտել։ Նաև ուներ հումորով կյանքին վերաբերվելու հատկություն, ես նրան տեսա մի քանի օր առաջ Բեռլինում, մենք կարողացանք այցելել Վահանին, նա ամեն ինչ շատ սթափ գիտակցում էր, նա նույնիսկ ամենավերջին այդ օրերին էլ մտածում էր Հայաստանի մասին, ամեն ինչից տեղյակ էր, շատ մտահոգություններ ուներ, շատ էր ափսոսում, որ չի կարողանում հատկապես ցեղասպանության 100-ամյակի ծրագրերի շրջանակներում կատարել, այն հասկանում էր, որ չի հասցնի ավարտին հասցնել այդ ամենը։ Ես կորցրել եմ իմ ամենալավ ընկերներից մեկին։ Վահան Հովհաննիսյանի դաշնակցական ընկերները տեսախցիկի առաջ խուսափում են խոսել, ասում են, նրա մասին խոսել դժվար է, կորուստը անդառնալի է, իսկ Վահան Հովհաննիսյանի հուղարկավորության արարողությունը տեղի կունենա շաբաթ Երևանի քաղաքային պանթիոնում, կամ ինչպես ընդունված է ասել թոխմախի գերեզմանատանը, շաբաթ ժամը 11-ից մինչև 13-ը, վերջին հրաժեշտի արարողությունը Երևանի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանն է։ Աննա Դավթյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։